Շնորհակալություն, ես կփորձեմ անդրադառնալ այն հարցերին, որոնք որ բարձրացվեցին, այդ հարցերին փորձեմ կարճ պատասխանել։ Պարոն Ավետիսյան, կարճաժամկետ և երկարաժամկետ ծրագրերի մասով ես ներկայացրեցի, չէ՞, որ ներկայումս մենք իրականացնում ենք Եվրասիական զարգացման բանկի միջոցներով իրականացնում ենք արդիականացման ծրագիր և 260 կիլոմետր ներտնտեսային ցանց են կառուցում, 62 կիլոմետր մար և միջին ջրանցներ են կառուցում։ Սա կարճաժամկետ, երկարաժամկետ ներկայացրեցի, արդյունքը նաև որ լինելու է կորուստների կրճատում, արդյունավետության բարձրացում, գյուղացուն ուղիղ գազնի այն քանակությամբ ջուր, այսինքն ավելի քիչ կորուստներով ջուր, որը որ կմատակարարվի, արդյունքները դրանք են, և ավելյալ կունենանք մոտավորապես այս կազմակերպելու, այս աշխատանքները անելուց հետո կունենանք մոտավորապես, եթե չեմ սխալվում, 5000 հեկտար նոր ոռոգելի հեկտարներ։ Պարոն Մինասյան, Սևանալիճի, հա, Սևանալիճ տեղափոխված ջրերի քանակի մասին ձեզ կասեմ, ուրեմն ասեմ, ամենաբարձր ցուցանիշը եղել է նախորդ տարի 2020 թվականին, եթե չեմ սխալվում 2006 թվականից հետո, 210 միլիոն մետր խորանարդ ջուր է տեղափոխվել Սևանալիճ Արփա Սևան թունելով։ Ինձ թվում է ձեզ ավելի շատ պետք է հետաքրքրել, թե ինչու Որոտան Արփայով ջուր չի գալիս Սևան։ Այդ հարցին ինձ թվում է դուք կարողանայիք պատասխանել, որովհետև այդ հարցը, այո, որովհետև այդ հարցը ուղիղ վերաբերում է ձեզ։ Նշեմ նաև 30 միլիոնի մասով, ես ձեզ նորից եմ կրկնում, 10 օր շուտ մենք ջրառ ենք իրականացրել, օգտագործել ենք 19 միլիոն մետր խորանարդ ջուր, ես չգիտեմ դուք որտեղից եք վերցնում այդ թիվը, 30-31 երկու անգամ թիվ եք հնչեցնում, որը որ իրականության հետ չի համապատասխանում։ Ժամանակը սպառվեց, հարգելի շնորհակալություն, այնտեղ էլի ավելացնելու բաներ ունեմ, եթե կարելի է։ Չլսեցի։ Եթե կարելի է 1 րոպե ևս։ 1 րոպե շատ է, բայց ավարտեք արագ հնարավորինս, խնդրում եմ։ Լավ, կփորձեմ օրենքի նախագծին խնդրեմ քվեարկել կողմ, որովհետև սա իրոք գյուղատնտեսական մեծ հարց ենք մենք լուծում, որովհետև եթե մենք ներկայումս այս հարցին չտանք լուծում և ավելյալ ջրառ չիրականացնենք, պատկերացնում ենք, որ գյուղատնտեսությունը ամենաքիչը 20%-ով կորուստներ է ունենալու, մնացածը ձեր որոշելուն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղը։ Մենք ձեզ չենք խանգարում։ Պարոն Սարգսյան, զբաղեցեք ձեր տեղը, խնդրում եմ։ Շնորհակալություն։